Ողջույն, ՍիվիլՆեթի տաղավարում ես հյուրն գալել եմ ՀՅԴ-ն Գերագույն մարմնի անդամ Արծվիկ Մինասյանին։ Բարև ձեզ, պարոն Մինասյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ մեր հավերը ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Մինասյան, մենք ձեզ հետ խոսելու ենք մի քանի թեմաներից, բայց եկեք սկսենք տնտեսությունից։ Դուք բավական ժամանակ նաև ղեկավարել եք համապատասխան գերատեսչություն էկոնոմիկայի նախարարությունը և մասնագիտությամբ էլ նաև այդ ոլորտից եք։ Ինչ վիճակ է այսօր տնտեսությունում։ Մենք ունենք մոտավորապես վիճակագրական կոմիտեի հատվյալները, համաձայն որոնց հունվար-հուլիսին ուրեմն տնտեսական ակտիվությունը նվազել է 5-7%-ով և ավելին հուլիսին բավական անկում է տեղի ունեցել հենց հուլիս ամսին, թեպետ մի 1-2 ամիս ավելի դեպի դրական տեղաշարժ կար։ Ինչու է այսպիսին իրավիճակը, չէ՞ որ նաև կառավարությունը հայտարարեց, որ մոտարապես 145 միլիարդ դրամի ներարկումներ են իրականացրել այս ընթացքում, կարանտինի ընթացքում տնտեսություն։ Ինչու տնտեսությունը այդպես է պատասխանում, անկմամբ է պատասխանում։ Նախ ակնհայտ է, և սա համավարակի ակնառու բացական դրսևորումներից մեկն է, որ ողջ աշխարհում տնտեսական ակտիվությունը շատ կտրուկ իջավ, անկում ապրեց, և հատկապես մարտ ամսից սկսած տարածաշրջանում տնտեսական անկում ավելի ակնառու եղավ։ Դրան գումարվում է նաև այն վիճակը, երբ մեր տնտեսությունը ոչ միայն պատրաստ չէր, այլ նաև համարժեք զարգացման սխեմաներ իր մեջ չուներ, ցավոք չուներ։ Սկսած ներդրումներից ավարտված թիրախային կապիտալ ծրագրերով մեր տնտեսական քաղաքականությունը, երկրի տնտեսական քաղաքականությունը պատրաստ չէր։ Եվ երբ որ դրան էլ գումարվեց նաև այն մեկուսացումը, որ սկսած քաղաքացիներից ավարտված տնտեսվարող սուբյեկտներով սահմանվեց, արդյունքում մենք ստանում ենք այս պատկերը, բայց ուզում եմ նաև արձանագրել, որ ամիսներ առաջ դեռևս ասել ենք, որ չպետք է վառ երազանքներ փայփայել, պետք է սպասել նույնիսկ երկնիշ տնտեսական անկման, և որպեսզի դա չլինի անակնկալ, չհայտնվի տնտեսական քաղաքականության մեջ, կարևոր պայման կա, որ երբ որ տնտեսական ագենտները իրենք կանխատեսում են, թե ինչպիսի վիճակ է լինելու, ավելի հեշտ են տանում այդ գործընթացը։ Նախապատրաստվում են ինչ-որ նաև։ Բայց նաև շատ կարևոր է, որ մենք դիմելով կառավարությունը դեռ մարտ ամսին ասել ենք, որ ինֆորմացիան ճիշտ պետք է փոխանցվի տնտեսվարող սուբյեկտների հետ։ Վարկագիծը խարսվելու համար։ Այո, որովհետև վարկագծի տնտեսագիտությունը այսօր շատ մեծ տեղ է գրավում ցանկացած երկրի տնտեսական քաղաքականության և զարգացումների համատեքստում։ Եվ վերջապես մեկ այլ կարևոր ուղղություն, դուք նշեցիք շուրջ 140 միլիարդ դրամի մասին, իրականում ժամանակի ընթացքում դեռևս ամբողջական գնահատական կտրվի, բայց այս ներարկում ասված, այս մեծության ներարկում ասվածը ինքը նպատակային ու թիրախային չէր։ Դեռևս նորից եմ ուզում հիշեցնել, մարտի սկզբին, ավելի շատ երկրորդ 2010-որյակում մենք առաջարկեցինք, որ իրականացնի երկիրը, պետությունը, կառավարությունը իրականացնի հանրային ծախսումների խնայողության քաղաքականություն, պահի գումարները, դրանք ուղղորդի և սրսկի հատկապես սոցիալական պայմաններում, որպեսզի մարդիկ իրենց գնողնակությունը պահպանեն, և այն տնտեսությունների վրա, այն ուղղությունների վրա, որոնք հետ կորոնավիրուսային շրջանում կարիք են ունենալու մեծածավալ ֆինանսական միջոցների։ Կառավարությունը կարծեք թե գնաց այլ տարբերակով։ Ինքը փորձեց միջանկյալ ինչ-որ մի լուծում տալ, մի կողմից փորձեց աջակցել սոցիալական վիճակում, ծանր վիճակում գտնվողներին, և այն էլ բավական ոչ հստակ իրախային, որտեվ 27-28 միջոցառումները հենց դրա մասն է խոսքը գնում, որ սրա համար էի ուզում հարցս ուղղել, ինչու եք ասում ոչ թիրախային, ոչ նպատակային, այն դեպքում, երբ 24-25 միջոցառումների ծրագիրը իրականացվել, կարելի ասել ամեն խմբի համար փորձել են ինչ-որ միջոցառումներ իրականացնել, տնտեսական խմբերի հետ կապված, սոցիալական խմբերի հետ կապված, բայց դուք ամեն դեպքում ասում եք, որ ոչ նպատակային և ոչ թիրախային, ինչու՞։ Վերեք վերցնենք ցանկացած մի ծրագիր, տեսնենք որքանով է որոշակի և որքանով է տեսանելի, թե ովքեր են ստանում այդ աջակցությունը, հա։ Ասենք վերցնում ենք, ասում ենք աշխատակիցների մոտ աշխատող այն մարդիկ, ովքեր մարտի, չգիտեմ, այսքանից այսքան աշխատել են, այսքան ժամանակահատվածում դուրս չեն եկել աշխատանքի։ Իսկ ֆիլտրները շատ են դրված։ Ֆիլտրները ոչ միայն շատ են դրված, ֆիլտրերի մեջ անորոշություններն են կան շատ են, որ
երբ որ հանդիպում ես քաղաքացիներին, այդպես էլ մարդիկ անհասկանալի վիճակում են հայտնվել, ասում են լավ, մենք հիմա ստանում ենք, թե չենք ստանում, դիմում ենք, ասում են դուք չեք ստանում, լսում ենք հայտարարությունը կառավարության, քարոշչական հայտարարությունը, ստացվում մենք ստանում ենք, մի մասն ասում է մենք ստացել ենք եւ ավելի շատ ենք ստացել, քան թե հայտարարված էր, այսինքն սա բերել է նրան, որ ոչ նպատակային, ոչ թիրախային, այսպես ասեմ ավելի ճիշտ ձևակերպը, ոչ թիրախային է դարձել այդ աջակցությունը։ Մյուս կողմից, տեսեք տնտեսության պարագայում, հա, կառավարությունը երբ հայտարարում է, որ այս կամ այն տնտեսության ճյուղը ես ուզում եմ խրախուսել, ինքը պետք է գնահատական առնվազն ունենա, թե այդ ճյուղը հետ կորոնավիրուսյան շրջանում ունի հնարավորություն զարգանալու կամ առնվազն գոնե վերականգնելու իր կորուստը, թե ավելի լավ է խրախուսի այդ նույն տնտեսվարող սուբյեկտներին այլ գործունեություն ծավալելու ուղղությամբ։ Արդյունքում մենք ստանում ենք մի պատկեր, երբ որ կառավարությունը օրինակ աջակցում է որևէ սուբյեկտի կամ ուղղության, բայց այդ ուղղության արձագանքը 0 է։ Եղել են նման ուղղություններ։ Բազմաթիվ են այդպիսի, սկսած արդյունաբերական ձեռնարկություններից, ավարտված տուրիզմով։ Երբ որ ինքը խոսում է տուրիզմին աջակցության մասին, այսօր այդ աջակցությունը ակնհայտորեն աննպատակային է։ Ավելի լավ է դու փորձես խրախուսես իրենց, օրինակ, չգիտեմ, տեղեկատվական համակարգերի զարգացման ուղղությամբ եւ այլն, որպեսզի իրենք կարողանան իրենց գոյությունը պահպանեն հետ կորոնավիրուսյան շրջանում, որպեսզի կարողանան ըստ նաեւ աշխարհում զարգացումների կողմնորոշվեն, թե ինչպես է իրենց տուրիզմը զարգանալու, դա վեբ տուրիզմն է, թե տարբեր սխեմաներ են, ոչ թե այսօրվա պայմաններով դու իրանց մղում ես, որ իրենք պահպանելով հանդերձ աշխատատեղերը, իրենց պրոֆիլը, ընկնում են մեծածավալ վարկային պարտավորությունների տակ։ Արդյունքում վաղը, որ բացվեց ու տեսան, որ չէ, դեռևս մի տարի, երկու տարի էլ կա, մինչև վերականգնվի նախա վիրուսային շրջանը, այս կազմակերպությունները ուղղակի սնանկության են գնալու, չեն դիմանալու, եւ դա բերելու է մեր տնտեսության էական հատված անցածող ոլորտի ամբողջական փլուզմանը։ Բայց այս ընթացքում, եթե նաեւ չաջակցի տուրիզմի ոլորտում կամ տուրիզմից ծնվող ոլորտները, դա բավական ներառական տնտեսության ոլորտներ են եւ տասնյակ հազարավոր մարդկանց մասին է խոսքը, հա, եթե չաջակցի այդ մարդիկ են անգործ մնալու։ Ճիշտ է, ես չեմ ասում չաջակցի, ես ասում եմ աջակցությունը պետք է լինի այնքան թիրախային նպատակային, որ ապագա զարգացումներում կոհեսորվա աջակցությունը օգուտ տա։ Եթե դու ընդամենը աջակցում ես, որ ինքը այսօր պահպանի իր պրոֆիլը եւ այսպես ասած չդժգոհի այսօրվա վիճակից, դա վաղը բերելու է շատ ավելի բացասական մեծ հետևանքների։ Եվ ուզում եմ զուգահեռ տանել նաև կարևոր մեկ բանի հետ, ներդրումների հետ։ Եթե մինչև այս էլ, մինչև կորոնավիրուսն էլ միշտ քննադատել ենք, որ չկա ներդրումային հստակ քաղաքականություն, հակառակ անդադար ազդակներ են գնում, որ ներդրողները խուսափում են իրենց որոշումները կայացնելու կամ առնվազն ներդրումները հետ են սկսում քաշել, կորոնավիրուսով պայմանավորված եւ դրա կառավարության արձագանքով շարժվելու արդյունքում մենք այսօր արձանագրում ենք, որ այս ոլորտը, ներդրումային ոլորտը ընդհանրապես զրոյական վիճակում է հայտնվել։ Ավելին, մեր նույնիսկ տեղական ներդրողներից շատերը որոշել են դրսում ներդրումներ կատարել։ Սա ինչի մասն է խոսում, նրա մասին, որ թե միջավայրը նման հայտարարություններ են արել, առնվազն գոնե այն հայտարարությունները կամ բացահայտումները, այն բացահայտումները, որոնք լինում են, ասենք խոշոր գործարանների կողմից տարբեր երկրներում ձեռքբերումների մասին, վկայությունն այն բանի, որ կա անվստահություն մեր ներդրումային քաղաքականության նկատմամբ։ Սա բացասական է։ Ուրեմն տնտեսական ճգնաժամի պայմաններում, հատկապես նման տիպի ճգնաժամերի պայմաններում, շատ է կարևորում իհարկե պետության դերը, հա, սրան օգնի, նրան փրկի եւ այլ եւ այլ։ Բայց նաեւ մի հատ շատ կարևոր գործիք ունի պետություն, դա կապիտալ շինարարությունն է, որը իրականացնում է եւ դրանով նաեւ ստիմուլացնում է տնտեսությունը։ Հայաստանում բավական մեծ, ուրեմն, գումարի ծավալ է հատկացված մեր տնտեսության հետ համապատասխան կապիտալ շինարարությանը այս տարի, անցած տարի եւս էր մեծ էր հատկացված։ Բայց երբ որ նայում ենք կես տարվա տվյալները, մոտավորապես 40%-ն է ծախսվել այդ գումարների, հա, ներկայացված գումարների։ Այսինքն կես տարվա կտրվածքով ինչքան որ պետք է ծախսվի, դա 40%-ն է ծախսվել։ Ինչու է այս վիճակ, ինչու չի ստացվում տարեց տարի, իհարկե տարեց տարի ինչ-որ չափով ավելանում է կապիտալ ներդրումները, կապիտալ ծախսերը, բայց չի ստացվում ամբողջ ծավալով դա իրականացնել։
Դա խնդիրը որտե՞ղ է, կառավարության դրած էլի ֆիլտրների մեջ է, թե մենք չունենք այն ներուժը ճանապարհաշինական, այն ընկերությունները եւ այլն, որոնք որ կարող են այդ ամենը կլանել եւ իրականացնել գործողություն։ Տեսեք, դուք նշեցիք թե նախորդ տարի, թե այս տարի բավական մեծ ծավալի թերակատարումների հատկացման հնարավորությունը։ Եվ արձանագրենք, որ թե անցյալ տարի, թե նաեւ հիմա խիստ թերակատարումներ են։ Պատճառները մի քանիսն են։ Սկսած նրանից, որ փոխվել է խաղի կանոն եւ տնտեսվարող սուբյեկտներից մեծ մասը պարզապես չի հասկանում, թե նոր խաղի կանոններով ինչպես պետք է աշխատի, ավարտված նրանով, որ մի շարք սահմանափակումների պայմաններում պահանջվող մեծությունը դրամական երաշխիքների գումար, օրինակ նույն պետական գնումների համակարգում, երբ 100% երաշխիք է նախատեսում, սա զրկում է տնտեսվարող սուբյեկտին 10 միլիոն դրամից ավել։ Այո, սա զրկում է տնտեսվարող սուբյեկտին իր ընթացիկ գործարքները արդյունավետորեն սպասարկելու առումով։ Նա պետք է սպասի ուրեմն բավական երկար ժամանակ, մինչև որոշակի նորից լրացուցիչ ընթացիկ միջոցներ իր մոտ ձևավորվի, որպեսզի ապահովի այդ երաշխիքային մեծությունը, նոր շարունակի աշխատանքը։ Բացառությամբ թերևս ճանապարհաշինության, որ այսօր, այո, ակնառու կան մի շարք տեղերում, որտեղ ճանապարհաշինությունը իրականացվում է, մնացած ոլորտներով կապիտալ շինարարության տեսակետից շատ, չասեմ զրոյական, որտեղ այն ամենայնիվ որոշակի աշխատանք կա, բայց այնքան ցածր է տեմպը, որ ակնկալել, որ սրա միջոցով հնարավոր է կապիտալ ներդրումների մակարդակն աճեցնել եւ աշխատատեղեր ստեղծել, ազգային եկամուտ գեներացնել, գրեթե զրոյական շանս ունի։ Իսկին չափորոշիչները պետք է փոխի կարողությունը։ Այո, թե դա, թե նաեւ վարչարարության մոտեցումները։ Տեսեք, ես ինքս շփվում եմ բազմաթիվ պետական հիմնարկների հետ, այդ թվում նաեւ քաղաքապետարանի հետ, եւ զարմանալիորեն արձանագրում եմ, որ այնքան դանդաղ կոտություն կա ու առանձին դեպքերում այնքան անորոշ մոտեցումներ, որ պարզապես տնտեսվարող սուբյեկտների տեսակետից սա բերելու է իրենց գործունեության անարդյունավետությանը։ Եթե նախկինում, հա, այսպես առանձին դեպքերում, երբ խոսում են տնտեսվարող սուբյեկտները, փորձում են արտարացնել նախկին համակարգը, երբ որ ասում են, դե փողը տալիս էին կարագանում են եւ այլն, եւ հիմա սկսել են երանությամբ, չգիտես ինչի հիշեն այդ ժամանակները, բայց հիմա, եթե անգամ չեն վերցնում կամ այլ սխեմաներով են փորձում վերցնել, այնքան է դանդաղում այդ գործընթացները, որի արդյունքում տնտեսությունը սկսում է ճկռել այս վարչարարական կոռուպցիան հանել են, բայց վարչարարությունը մնացել է։ Կոռուպցիան մի մասը հանված է, պետք է փաստենք, բայց մի էական մաս այլ տեսք է ստացել։ Սա նորարարություն է, տարբեր ծառայություններ վերցնելով, անունը դնելով, չգիտեմ, ասենք օրինակ համայնքային կամ պետական պետության ինչ-որ գործ անելը, բայց իրականում չինովնիկական մոտեցումով է դա կատարվում, կազմակերպվում։ Քաղաքապետարանի հայտնի դեպքերից սկսած, մինչև նույն պարգևավճարներով ավարտված, սրանք բոլորը, ի վերջո, այդպիսի դրսևորումներ են, թող անունը փոխելով էությունը չի փոխվում։ Տեսեք, մենք այս ձեր ուրեմն նշած վարչարարության հետ կապված խնդիրների ֆոնին մենք ունենք հետևյալ վիճակը, չնայած տնտեսական անկում է ընդհանուր, ունենք աշխատավարձների աճ։ Արդեն մոտավորապես երկար ժամանակ եւ այդ աշխատավարձների աճի մեծ մասը տեղի է ունենում ուրեմն պետական համակարգում։ Ամսական անվանական աշխատավարձը աճել է 7.7%-ով, կազմելով 165 000 դրամ, իսկ մասնավոր հատվածում 3.5%-ով։ Այսինքն մասնավոր հատվածում 2 անգամ քիչ է աճը, բայց պետական հատվածում 7.7%։ Գիտեք, մեթոդաբանությունը որն է աշխատավարձերի հաշվարկման նույն վիճակագրության կոմիտեի։ Ինքը ինչ է անում, ինքը վերցնում է աշխատավարձ եւ դրան հավասարեցված ընդհանուր հատկացումները, բաժանում այդ պահի դրությամբ գրանցված աշխատողների թվի վրա և ստանում է ինչ-որ մեծություն։ Պետական մասով ինչու է առավելությունը, որովհետև պարգևատրման համակարգը բավականին մեծ է եղել և շարունակում է պարգևատրումները թեև այս պայմաններում։ Մասնավոր սեկտորում հիմնական բացատրությունը նա է, որ ըստ էության, պահպանելով աշխատատեղերը և առանձին դեպքերում օգտվելով պետական այս տարբեր տիպի ծրագրերից, ոնց որ վճարված հարկը 5 աշխատողի հաշվով, որ 1 աշխատողի հաշվով հետ տրվեց, չէ՞, դիմողներին, ստացվեց, որ
որոշակի աճ է արձանագրում, բայց դա իրական աճ չէ, որովհետև վճարվել է պետությանը, հետո պետությունը հետ է տալիս, նորից աշխատավարձի ֆոնդի վրա է դա գնում։ Իրականության մեջ սա աճ չէ, սա ընդամենը հաշվարկային աճ է, սրա մասն է խոսքը։ Հավանական։ Պարոն Մինասյան, մի քանի հարց, որ մնաց, ես կուզեի դրանց մասին ևս խոսենք, ավելի շատ քաղաքական ենթատեքստ ունեցող հարցեր են։ Ձեր կուսակցությունը սկսել է համագործակցել, դաշնակցությունը սկսել է համագործակցել հայրենիք և բարգավաճ Հայաստան կուսակցությունների հետ։ Մենք կարող ենք ասել, որ ինչ-որ դաշինքային ֆորմատի եք գնում համագործակցության, թե ուղղակի տարբեր հարցերի շուրջ սիտուատիվ համագործակցություն է ձեր համագործակցությունը։ Երեք քաղաքական ուժերը բավական երկար ժամանակ է արդեն որ համագործակցում են, մեր օրակարգում շատ հստակ ձևակերպված խնդիրը հետևյալն է. Ստեղծված վիճակի գնահատումը, որ բավական լուրջ մարտահրավերներ են երկրի առջև ծառացած, սոցիալ-տնտեսական սկսած, ավարտված միջազգային և անվտանգության համակարգերով. Երկրորդ արձանագրումը, որ ցավոք գործող իշխանությունը ունակ չէ իր այս վարկագծով, այս մոտեցումներով հաղթարել այդ մարտահրավերները, ավելին մի շարք մարտահրավերներ առաջանում են հենց իշխանության վարկագծի արդյունքում, և վերջապես երրորդ արձանագրումը, որ անհրաժեշտ է նոր որակի իշխանություն, և այդ նոր որակի իշխանությունը պետք է ձևավորի ժողովուրդը, ոչ թե ներքին պալատական կամ ինչ-որ հեղաշրջման արդյունքում, այլ ժողովուրդը, իսկ ժողովուրդը որ դեպքում է ձևավորում այդպիսի որակյալ իշխանություն, ընտրությունների միջոցով։ Ինչպես պետք է հասնել դրան, սրանք տեխնոլոգիաներ են, որ ոչ միայն երեքի, այլ նաև մենք ակնկալում ենք բազմաթիվ այլ քաղաքական ուժերի, մտավորականության, ակտիվ հասարակական գործիչների ներգրավվածություն այս գործընթացի մեջ։ Այս համագործակցության շրջանակներում բոլոր այն ակնառու, ակնհայտ ձախողումները կամ հակաիրավական վարկագիծը, որ մենք արձանագրում ենք, այս ուղղությամբ մենք փորձում ենք նաև երյակով քայլեր իրականացնել։ Դրա ամենապարզ օրինակները թե սահմանադրական դատարանի նկատմամբ մեր գնահատմամբ ապօրինի հարձակումը և ըստ էության սահմանադրական կարգը տապալելու գործողությունն է, որի վերաբերյալ հանցագործության հաղորդում ենք ներկայացրել և իրավական ընթացքի մեջ է, կամ նույն դիմակա արշավի այս գործողությունը, որի դիմակ չկրելու համար կիրառվող դիմակ չկրելու համար կամ ոչ սահմանված կարգով կրելու համար այս մեր գնահատմամբ ապօրինի վարչարարությունը և վարկագիծը, որի արդյունքում 70,000-ից ավելի քաղաքացի միայն դիմակ չկրելու համար, ընդ օգոստոս 16-ի դրությամբ ըստ ոստիկանության պաշտոնական տվյալի, ենթարկվել է վարչական պատասխանատվություն։ Պարոն Մինասյան, ես ստիպված եմ կրկնել իմ հարցը, դուք գնում եք դաշինքային ֆորմատի համագործակցություն, որովհետև հաճախ շփոթում են մարդիկ, իրենց թվում է, թե սա նախընտրական դաշինք է, ոչ, չկա այդպիսի բան, մենք միավորել ենք մեր ջանքերը, մեր համագործակցությունը, նշածս օրակարգը սպասարկելու համար։ Կլինի արտահերտ ընտրություններ, ամեն քաղաքական ուժ ինքն է ազատ ընտրելու իր համագործակից քաղաքական ուժերին եւ այլ։ Այս պահին մեր օրակարգում չկա այդպիսի բան։ Ավելին, մեր օրակարգում նույնիսկ հաճախ է, չէ՞, այդպիսի հարցեր արհեստական են, ես բնութագրում եմ այդպիսի հարցեր, երբ որ ասում են, իսկ ո՞վ է ձեր թեկնածուն, միասնական, չկա այդպիսի հարց։ Չէ, թեկնածուի համար պետք է լինեն ընտրությունները, դրա բացի դա, որովհետև մարդկանց մոտ շփոթը առաջացել, իրանց թվում է, թե ձևավորվել է մի ինչ-որ դաշինք, որը որ ընտրությունների ժամանակ գնալու է միասին, չկա այսօր այդպիսի հարց եւ չի էլ կարող։ Արտահերտ ընտրությունների մասին խոսեցի, երկու անգամ նշեցիք դրա մասին, որպես փորձառու քաղաքական գործիչ, այս պահին իրատեսական համարում եք արտահերտ ընտրությունների անցկացումը Հայաստանում։ Ասեմ, թե օբյեկտիվ, թե սուբյեկտիվ կողմերը, որ ինչու եմ ես համարում, որ հնարավոր է։ Նախ օբյեկտիվ կողմը այն է, որ 2018 թվականի համաժողովրդական շարժման օրակարգը այսօր փոխված է։ Փոխված է ոչ միայն ստեղծված օբյեկտիվ պայմանների պատճառով, կորոնավիրուս, ադրբեջանա-թուրքական տանդեմի ագրեսիվ վարկագից եւ այլն, նաեւ կառավարության այս բառը անդադ օգտագործում են ոչ պրոֆեսիոնալ եւ ոչ ադեկվատ քաղաքականության արդյունքում։ Եվ կա սուբյեկտիվ հատվածը, երբ որ հասարակության զգալի մասը ակնկալում է այլ փոփոխություններ, այլ որակի փոփոխություններ, ներ հասարակական համերաշխություն, արդարադատության հաստատում եւ այլն, բայց ոչ երբեք այն, ինչը այսօր շատերն արձանագրում։ Դուք կարող եք մնալ եւ իրականացնել այդ փոփոխությունները կառավարության մեջ։
Արձանագրենք, որ 2018 թվականի առաջին 4.5 ամիսներին, երբ այսպես ասեմ, համագործակցության կառավարություն էր, եւ որի նպատակը ապագա արտահերթ ընտրություններին նախապատրաստվելն էր, ընթացքում իշխող քաղաքական ուժի եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի ձեռամբ ծախողվեց, երբ մեղադրեց մեզ ինչ որ ստվերային քաղաքականության կամ կառավարության։ Բայց դու դեմ եք այդ ընթացքում արտահերթ ընտրությունների անցկացմանը, եթե չեմ սխալվում։ Մենք այո, կողմ ենք, որպես ինքը նորմալ ձևով արտահերթ ընտրությունները անցկացվեր 2019 թվականի գարնանը։ Ինչ տեղ ունեցավ, որ նախ փոխվեց ընտրությունների ցիկլը։ Ձմեռվա կեսին անցկացնել ընտրություններ կարճ ժամանակահատվածում, էйֆորիա այդպիսի պայմաններում, որը թեև այդ պահին իշխող անձին եւ քաղաքական ուժին ձեռնտու է, բայց ինքը հետո փորձանք է դառնում թե երկրի եւ թե նաեւ իրենց համար։ Այսօր մենք փաստում ենք, որ այդպիսին է։ Ի դեպ, համագործակցության մասին շատ կարճ մի բան եմ ասեմ։ Տեսեք, մենք բաց ենք համագործակցության համար եւ շատ խրախուսում ենք քաղաքական ուժերի համատեղ գործողություններ իրականացնելը։ Դա կլինի հայտարարությունների տեսքով, կլինի ակցիաներ նախաձեռնելու տեսքով։ Մենք ընդամենը օրեր առաջ Սևրի դաշնագրի 100 ամյակի կապակցությամբ 10 քաղաքական ուժերով հայտարարություն արեցինք։ Լիբանանը հայության օժանդակության շրջանակներին, որ նաեւ աջակիցների ցանկը համագործակցության ռեալ արդյունք է սա։ Բյուրոն էլ, եթե չեմ սխալվում, հայտարարություն արեց Սփյուռքում գործողությունների տեսանկյունից պետության հետ համագործակցելու պատրաստակամության եւ կարեւորության մասին։ Ինչպես դա ընդունեց հայաստանյան դաշնակցությունը, այսպես ասած։ Մշտապես եղել է, որ դաշնակցությունը, իբրև համազգային կազմակերպություն, հստակ տարանջատել է պետություն եւ իշխանություն հասկացությունները։ Եվ եթե շատերի մոտ դա նույնական է, մեր համար շատ հստակ է տարբերությունը։ Եթե այսօր մի հայի խնդիր կա Սփյուռքում, կապ չունի քո իշխանությունը, ով է, դեմ ես իրեն, կողմ ես իր քաղաքականությամբ, հայի խնդիրը պետք է լուծենք։ Մեր հայրենակցի խնդիրը պետք է լուծենք։ Եվ հետաբար առաջարկել կարող է լինել, համագործակցություն էլ կարող է լինել, բայց ոչ երբեք իշխանության հետ այնպիսի բանակցություններ, որով կարող է իշխանությունը ակնկալել, թե մենք, չգիտեմ, ինչ-որ պաշտոններ ենք ուզում, կամ մենք ակնկալենք իշխանությունից ինչ-որ բարի։ Վերջին երկու հարցը, դուք ձեզ իշխանության որպես օպոնենտներ իշխանության, հա, որպես ընդդիմություն, դիմադիր դաշտում գործունեության տեսանկյունից, ձեզ գործընկեր տեսնում եք Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, իրենց ղեկավարած, Սերժ Սարգսյանի դեպքում իր ղեկավարած քաղաքական ուժը, Ռոբերտ Քոչարյանի դեպքում իր համակերպները։ Տեսեք, բացառությամբ 1-2 դեպքի մենք որևէ տաբու չունենք համագործակցության։ Այդ 1-2 դեպքն էլ վերաբերում են այն անձանց եւ քաղաքական ուժերին, ովքեր որ մեր գնահատմամբ ապազգային են, եւ երկրորդը սպասարկում են օտարի օրակարգը։ Հայտնի փաստ է, դեպք է առաջին նախագահի եւ իր շրջապատով հանդերձ ավարտված այն կազմակերպությունները, ներառյալ այն անձինք, ովքեր նաեւ այսօրվա իշխանության մեջ էլ կան, որոնք որ սպասարկվելով օտար ֆինանսավորմամբ, ըստ էության իրականացնում են երկրի ներսում ազգային ինստիտուտների քանդման աշխատանք։ Պարոն Մինասյան, դուք երկար ժամանակ որպես կուսակցություն եղել եք նաև իշխանության մեջ, այդ կազմակերպությունները ձեր ժամանակել են գործել, որևէ ապօրինի գործողություններ չեն իրականացրել ու չեն իրականացրել։ Խոսքը չի գնում ապօրինության մասին, խոսքը գնում է ազգային արժեքների նկատմամբ ոտնահարումների մասին, որը կարող է առաջին հայացքից թվալ ամեն ինչ օրինական, բայց վերջնանպատակը քեզ որպես պետություն, որպես ազգ, որպես ժողովուրդ վերածելն է ընդամենը կառավարող մի ամբոխի։ Սա է իմաստը։ Եվ երբ որ դուք ասում եք, դուք եղել եք երկար ժամանակ իշխանության մեջ, եւ այլն, դրա համար այս, այո, մենք եղել ենք իշխանության մեջ, բայց ոչ իշխանություն ամբողջությամբ։ Դուք մեզնից լավ, ինձնից լավ գիտեք, մենք համագործակցել ենք թե Ռոբերտ Քոչարյանի կառավարման ժամանակաշրջանում եւ բայց վերցրել ենք նաեւ պատասխանատվությունը իշխանության համար, իհարկե։ Այո, բայց չենք էլ փոշմանում, որովհետեւ ունեցել ենք թե ձեռքբերումներ, ցավոք սրտի նաև ձախողումներ։ Համագործակցել ենք Սերժ Սարգսյանի նախագահ եղած ժամանակաշրջանում ընդամենը 2.5 տարի, 10 տարի։ Իսկ հիմա էլ չեք բացառում, որ կարող է Ռոբերտ Քոչարյանի Սերժ Սարգսյանի համագործակցությունը։ Ես ասում եմ, մեր համար բացառությունը միայն այն ուժերն ու անձինքը, իսկ երբ որ կգա կոնկրետ իրավիճակը, երբ որ իշխանության ձևավորման հարց է դրվելու, հարցը մեր համար սկզբունքային նշանակության խնդիրը հետևյալն է, ոչ թե անձը, այլ ինչ օրակարգ է։
Եթե դա մեր օրակարգն է, մեր պատկերացրած ազգային պետության կառուցելու օրակարգն է, պատրաստ ենք համագործակցության։ Իդեպ ասեմ, նույն ազգային հարցերի մասով, հա, այդ որ քիչ առաջ ես նշեցի 10 քաղաքական ուժերի մասին, մենք դիմել էինք, նաև այլ ուժերի, ինչու օրինակ հարց չի առաջանում, իմ քայլը կամ քաղաքացիական պայմանագիրը, ինչու չմիացավ այդ հայտարարությանը։ Շատ հարցեր են, չէ՞, որոնք որ վերջին հարցը մեր քաղաքացիներին նաև հարց ուղղեն իշխանությանը, լավ, Սևրի 100-ամյակի կապակցությամբ համազգային համախմբվածության հայտարարություններ, ի՞նչն էր պատճառը, որ չմիացա։ Պարոն Մինասյան, եւ վերջին հարցը մի փոքր ինքն այ եւ քաղաքական է եւ քաղաքական չէ, հիմա նաեւ քաղաքական է, կարող ենք ասել ավելի շատ, Ամուլսարի մասին է խոսքը։ Դուք որպես բնապահպանության նախարար ժամանակին որոշակի ավանդ ունեք այս գործի մեջ։ Որ մի հատ նշեք, թե ինչ ավանդ է։ Ի նկատի ունեմ, որպես ոլորտը կարգավորող մարմնի ղեկավար, գերատեսչության ղեկավար, քաջացան ավանդ է, նաև այլ բան է։ Ավանդի նկատի ունեմ, որոշակի փաստաթղթեր են եղել, որ ձեր մոտով են անցել Ամուսարի հետ կապված, ստորագրություններ ունեք դրա Ամուսարի փաստաթղթերի վրա։ Ոչ, թույլտվություններ եւ այլն։ Մեկ բանի եւ դա էլ վերաբերում է ազգային պարկ ստեղծելուն։ Շատ լավ, հարցս ուրիշ բանի մասին է, հարցը հետեւյալի մասին է։ Ինչ եք կարծում, Ամուլսարը պետք է սարմնա, թե Ամուլսարը պետք է շահագործվի։ Դարգելի Արշալույս, ես գիտեմ, որ ֆեյքերը շատ-շատ հենց լսում են անուն ազգանուն, միանգամից հարցակվում են, հիմա նաև ուզում եմ այդ ֆեյք ֆաբրիկաների կառավարիչներին դիմեմ, լսեք պատասխանը, նոր հարցակումը կազմակերպեք։ Ամուլսարի դեպքը այն դեպքն է, այն փաստն է, որ առանց ռիսկերը լիարժեքորեն չեզոքացնելու կամ փարատելու չի կարելի թույլ տալ շարունակել շահագործումը։ Այս պահի դրությամբ իրականացված աշխատանքի արդյունքում էական վնաս բնապահպանական տեսակետից արդեն պատճառվել է։ Եվ եթե այս ուղղությամբ քայլեր չձեռնարկեն, այո, եթե հիմա քայլեր չձեռնարկեն, սրա վնասը լինելու է շատ ավելի խորը եւ շատ ավելի ընդգրկուն։ Այլ կերպ ասած, հիմա այն որոշումը, որ պետք է կայացվի, թույլատրել, ոչ թե թույլատրել, որտեղ այսօր օրենքով թույլատրված է ինքը, շարունակվի թե ոչ, սկզբունքային հարցադրումը հետևյալն է. կան հրապարակված եւ մեր մասնագիտական ոլորտային հանձնախումբն երկուսակցության հրապարակել են ռիսկերը։ Այս ռիսկերի չեզոքացման կամ փարատման կամ հաստատման տեսակետից անհրաժեշտ է շատ լուրջ միջազգային փորձաքննություն, որի հիման վրա, քանի որ իշխանությունը հաջողվեց հարցը վերածել քաղաքական որոշման, այս քաղաքական որոշումը պետք է որոշում կայացնես մասով ժողովուրդը։ Երբ որ մենք ասում ենք հարակը, շատերին թվում է, թե մենք ուղղակի ամպագորգոր հայտարարություն ենք անում կամ փորձում ենք հարցը տեղափոխել կամ պատասխանատվություն, ոչ, որովհետև յուրաքանչյուր քվյարկող ինքը պետք է գիտակցի այսօրվա եւ ապագայի համար, ինքը պատրաստ է թե ոչ։ Մեր մասնագիտական գնահատականը սա է։ Ամուլսարի փաստաթղթային աուդիտը, որ իրականացրեց հայտնի կազմակերպությունը եւ որը հրապարակեց որոշակի ռիսկեր, այդ ռիսկերին չեզոքացման պատասխան չի հնչել։ Քանի դեռ չի հնչել, չի կարելի թողել շարունակել, բայց մյուս կողմից անհրաժեշտ է, որպեսզի որոշումը կայացվի շուտ։ Սրա մասին ես ասել եմ այն ժամանակ, երբ որ կառավարության անդամ եմ եղել Նիկոլ Փաշինյանի կառավարությունում, ասել եմ, որ ինչ որոշում էլ կայացնենք, շարունակվի թե ոչ, դա պետք է կայացնենք Կարեն Կարապետյանի կառավարությունում, ասել եմ։ Նաև այո, եւ ավելին ասեմ, Կարեն Կարապետյանի, չէ, ասեմ, Կարեն Կարապետյանի կառավարության ժամանակ ես եղել եմ այն ակտիվ պատասխանատու անձը, ով համոզել էր, որ մենք պետք է միջազգային անկախ փորձակնություն անցկացնենք, բայց քանի որ պետությունը չուներ այդ մեծությունը, այդ միջոցը, ես հասել եմ բանի, որ Ամուլսարի պատասխանատու կազմակերպությունը ինքը վերցրել էր պատասխանատվությունը, այդ միջոցները սառեցներ կառավարության առանձին հաշվին, մրցույթը կառավարությունը պետք է անցկացներ ընտրելու համար միջազգային լավագույն տասնյակում գտնվող երկու փորձագիտական կազմակերպությունների, որպեսզի մեր համար եզրակացությունը լիարժեք լիներ։ Իմ ժամանակ բոլոր թույլտվությունները, երբ որ ես նշանակվել եմ բնապահպանության, եղել են։ Ես ընդամենը կարևոր մի քայլ եմ արել՝ ազգային պարկ, ջերմուկ ազգային պարկ ստեղծելու համաձայնությունն եմ տվել։
որը բնապահպանական տեսակետից հրաշք բան է, եւ որում ինձ հետագայում սկսեցին մեղադրել, թե իբր ինչպես մոռացել են այս հարցում, թե՞ չէ։ Ես չգիտեմ, եթե դիտարկենք այն հասարակական կազմակերպությունը կամ ճակերտավոր բնապահպաներին, որոնք այն ժամանակ էլ ես խնդրել եմ, որպեսզի մասնակցեն քննարկումների, բայց տարբեր շահերից ելնելով չեն մասնակցել, հիմա էլ փորձում են դա վերագրել իբր ինձ, այդ մարդիկ կեղծարարությամբ են զբաղված, ուղղակի կեղծարարությամբ։ Շնորհակալ եմ, պարոն Մինասյան։ Ես նույնպես։ Հարցազրույցի համար։ ՍիվիլՆեթի տաղավարում ես զրուցեցի Արծվիկ Մինասյանի հետ։